Ռոբերտ Քոչարյանը կմնակալանքի տակ, վերաքնիչը մերժեց պաշտպանների բողոքը։ Պաշտոնապես հայտարարում եմ, Ռոբերտ Քոչարյանը քաղբանտարկյալ է, Հայկ Ալումյան։ Նիկոլ Փաշինյանը կոչ է արել համացանցում հայերեն տեքստերը գրել հայատար։ Ալեքսանդր Արզումանյանը նշանակվել է Շվեդիայում ՀՀ դեսպան։ Քնչական կոմիտեի նախագահի խորհրդական Ստոնատրուզյանն ազատման դիմում է գրել և տեղափոխվում է մասնավոր ոլորտ։ Սա ծրագիր չէ, սա Փաշինյանի ստերի արձանագրման փաստաթուղթն է, Շարմազանովը կառավարության ներկայացրած ծրագրի մասին։ Կառավարության ծրագրի համար չկան սահմանված պահանջներ և կառավարությունն ինքն է որոշում, թե այն ինչպիսին պետք է լինի, Ատոմ Ջանջուղազյան։ Անիս Սամսոնյան ընտրվել է ազգային ժողովի մարդու իրավունքների պաշտպանության և հանրային հարցերի մշտական հանձնաժողովի փոխնախագահ։ Ապրիլի 24-ը հայոց ցեղասպանության հիշատակի օր հայտարարելով Մակրոնը կատարել է իր խոստումը Ֆրանսիայի ԱԳՆ-ը։ Այլընտրանքային էներգետիկան հեռանկարային ոլորտ է մեր երկրի համար։ Նախագահը շարունակում է հանդիպումները Ֆրանսիայի գործարար շրջանակների հետ։ ՄԱԿ-ի եվրոպական տնտեսական հանձնաժողովը անհիմն է ճանաչել Հայաստանի դեմ Ադրբեջանի բողոքը։ Ալ-Ջազիրան հոդված է հրապարակել Սիրիայից փախած հայ ոսկերիչների մասին։ Հայաստանի հավաքականը 101-րդն է FIFA-ի դասակարգման աղյուսակում։